Սերը չի նշանակում ճնշել։ Սերը չի նշանակում մենք ամեն ինչում պիտի մեր քիթը մտցնենք մեր երեխաների կյանքը, փորփրենք, իմանանք, տեղյակ լինենք։ Սեր նշանակում է ընդունել, տալ ազատ տարածք, հնարավորություն աճելու, զարգանալու, հարգել դիմացինի հույզերը։ Բոլորովին նրա մասին չեմ Եվ հայ կինը, այդ կանայք, որ խոսում են հայեցի եւ այլն, հայեցի ինձ համար նշանակում է լինել ուրախ, առողջ, ջերմ, սիրով լի, կիրթ, զբաղվել նրանով, ինչը որ քեզ ուրախություն կտա, որովհետև մարդը, եթե ինքը ճնշված է եւ ուրախ չէ, կներեք, բայց սեր տալ չի կարող։ Նախանձը հենց այնպես չի առաջանում, համեմատվելուց է առաջանում, որովհետև երբ որ քո հույզերը, քո ցանկությունները, քո պատկերացումները իրականություն չեն դարձել, դու չարանում ես, դու զազրախոսում ես, որովհետև դու չես կարողացել քո տրված ազատություններից օգտվել, եւ մեկը, որ օգտվում է այդ ազատությունից, դու ակամայից բարկանում ես, այդ բարկության տակ սեղմված ու ճնշված ազատություններն են։